Ահակալակի վարչական գումբուրդագյուղում 16 հունվարի հիշարժան ու պատմական օր էր, թևածում էր տոնական դրամադրությունը։ Այսօր է գյուղում տեղի ունեցավ նորակառույց ցանրային դպրոցի պաշտոնական բացման արարողությունը։ Դպրոցի կառույցը սկսվել է 2015 թվականի սեպտեմբեր ամսուց, և այսօր արդեն բազմամարդ ու տոնական շնչով էր լցված համագյուղացիների ու հյուրերի դրամադրությունը։ Մղդեսյանի բարերարությամբ կառուցվեց գյուղի հանրային դպրոցը, և իր մոր Շուշիկ Մղդեսյանի անվամբ կոչվեց գումբուրդոյի կրթօջախը։ Աղուհացով դիմավորեցին հյուրերին, այցելուներն էին Վրաստանի ու Հայաստանի պաշտոնավոր անձիկ, Վրաստանի կրթության և գիտության նախարար Միխայել Չխենկելին, փոխնախարար Լիա Գիգաուրին, Սամսխի ջավախքի նահանգապետ Ակակի Մաչուտաձեն, Վրաստանի խորհրդարանի պատգամավորներ, քաղաքապետեր և վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը և վարչության դպրոցների տնօրեններ ու այլ պաշտոնավոր հյուրեր, որոնք նույնպես մեծ խանդավառությամբ հանդես եկան ու շնորհավորեցին գումբուրդո գյուղի հասարակությանը այս հիասքանչ կառույցի բացման համար։ Տիկնակ և պարոնայք, հարգելի հյուրեր, ուսուցիչներ և աշակերտներ, համագյուղացիներ, շատ մեծ պատիվ ունեմ, որ ներկա եմ գտնվում այս հիանալի օրվան։ Այս գյուղը արդեն ունի բարձր որակի դպրոց, ցանկանում եմ, որ լավ սովորեք և ապրեք առողջ։ Սիրելի գումբուրդոյի հասարակություն, ես իրոք ոգով լցված եմ, որ այսքան բնակչություն, հիմնականում երևի մեր գումբուրդոյի հասարակությունն է, որ ուրախությամբ է նայում այս գեղեցիկ դպրոցին, որ նվիրաբերել մեծ բավերար տիկին Շուշանիկը։ Նախքան ժապավենի կտրելը հատկանշական է, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության կողմից Շուշիկ Մղդեսյանը պարգևատրվեց ոսկե մեդալով, իսկ արծաթյա մեդալներով նույնպես պարգևատրվեցին ճարտարապետ Ռուբեն Եղիազարյանն ու կառույցի համակարգող Միսակ Գուրղինյանը։ Ժապավենը կտրելը պաշտոնական խորհուրդ ուներ բոլորի համար, անամբեր սպասում էին այս պահին, որպեսզի մասնակից լինեն նորակառույց այս ուսումնական կրթօջախը տեսնելու։ Կարոցեցինք այս դպրոցը, որ աղշակենից լավ սովորին։ Նպատակն է ստանով, ծովին ու սումինարն է մաշտ դառնան։ Այդ նպատակ ունի մենք մեր երեխաներ։ Արդի կրթական պահանջներին համապատասխան դպրոցը կառուցված է նոր ոճով ու դասասենյակները կահավորված են նորաոճ կահավորումներով, ամբողջությամբ ապահովված է ջերուսման համակարգը սպորտահլիճով, մարզադաշտով ու սպորտային գույքերով, լողավազանով, ժողովի ու հանդուսության դահլիճով։ Գումբուրդո գյուղն ունի 300-ից ավելի աշակերտ, որոնք մինչ այս նոր կառույցը ուսում են ստացել գյուղի հին դպրոցում, որը գտնվում էր վթարային վիճակում, ուր դասերը ընթանում էր երկու հերթով։ Հիմա վեր մեր Շուշիկ Մղդեսյանը բարեգործություն կատարեց, ես երազանք էր կրթական օջախ դեպի։ Իսկ օրվա տոնական նախաձեռնությունը ամփոփեց համերգային ծրագրով, երկու պարով հանդես եկան նախալ քաղաքի աշուղական դպրոցի սաներն ու որը դարձավ ավելի տոնական և որն ավարտվեց ճաշկերութով։ Հակոբ Ասլանյան, Աղասիմ Մելքոնյան, Երկինայ Սուրճավախք։